Ինչքան էլ այսօր մանկական սննդի, կենցաղային պարագաների, հագուստի ու բժշկության ոլորտներում առաջընթացքը, խնդիրները երեխաների լիարժեք ու առողջ ապրելակերպի ու պաշտպանության հարցում բազմաթիվ են։ Բնության գրկում ակտիվ հանգիստը, ավազի վրա խաղալը, մրգերի առատությունը եւ այլ նախապայմաններ երեխաների մոտ հաճախ առաջացնում են ճճվակրություն, հելմինթոզ։ Անզեն աչքով այս մակաբույծները կարծես թե մեծ վնաս չեն պատճառում հատկապես երեխաներին։ Բնական է, փոքր տարիքում երեխաները ձեռքով դիպչում են ամեն ինչին։ Հաճախ կեղտոտ մատները բերան են տանում ու այս ամենը լիարժեք վերահսկել ուղղակի հնարավոր չի լինում։ Իրականում մեզ չնչին թվացող այս խնդիրը խոր արմատներ կարող է գցել ու ամբողջությամբ խախտել երեխայի օրգան համակարգերի աշխատանքը։ Հելմինթները սնվում են մարդու օրգանիզմի համար նախատեսված սննդով, խախտում են սննդի ներծծման գործընթացը մարսողական ուղում, բերելով նյութափոխանակության խանգարումների։ Սա հատկապես մեծ նշանակություն ունի մանկական հասակում։ Սպիտակուցների, ճարպերի, ածխաջրերի, մակրո և միկրո էլեմենտների պակասությունը երեխայի օրգանիզմում բերում է սակավարունության, ֆիզիկական, ինչպես նաև մտավոր զարգացման դանդաղեցման։ Հելմինթներ հանդիպում են բոլոր տարիքի երեխաների մոտ, բայց որպես նախնական տարիքը ընդունվում է 2 տարեկանը։ У детей в возрасте от 2 до 10 лет в основном бывают паразиты, которые очень мешают им во время занятий в школе, во время домашних этих самых, среди ночи. Они, значит, у ребенка появляется зуд, потом расчесы бывают, метеоризмы, даже бывают иногда и поносы. Но эти признаки, они, значит, не всегда бывают при заболевании глистной инвазии, а может быть при сахарном диабете, может быть при воспалениях прямой кишки, злокачественных опухолях. Так что надо различить это, поэтому для того, чтобы определить, куда выявляют эти яйца глистов, они в основном ночью распространяются, выходят из прямой кишки и раздражают их промежность, и эти дети, значит, начинаются расчесы. Эти расчесы, они руками могут заносить эту инфекцию и болеют острицами. Для того, чтобы правильно определить, насколько это, какие меры надо принять, что у него за вид глистов, значит, очень часто родители приносят кал на яйца глист, кал. Но капрологические исследования, они не всегда дают, даже в основном не дают результата правильного. Հելմինթոզներին բնորոշ է հիվանդության ինչպես դանդաղ և խրոնիկ, այնպես էլ սուր ընթացքը։ Սուր ընթացքով հելմինթոզներին բնորոշ են ընդհանուր ալերգիկ ռեակցիաներ, տենդ, մաշկի կրկնվող ցանավորում և քոր, այտուցներ, ինչպես տեղային, այնպես էլ տարածուն, լիմֆատիկ հանգույցների մեծացում, ցավեր մկաներում և հոդերում, շնչառական ուղիներում բորբոքային երևույթներ։ Շատ հաճախ այս նշանների առկայությունը մենք չենք կապում հելմինթների առկայության հետ, ինչի հետևանքով էլ տուժում են մեր երեխաները։ Энтеробиоз в основном и аскаридоз. Энтеробиоз – это острицы, мелкие червячки, которые в основном выходят ночью и раздражают вокруг этого ануса. И ребенок плохо спит, он, значит, старается расчесать себе этот, получается зуд, вот я говорила. Поэтому и вынуждены родители обращаться к врачу. Другой случай – это аскариды. Аскариды – это тоже геогельминты, то есть они находятся в почве и при усадебных участках. Поэтому мы, значит, стараемся все мероприятия, которые мы проводим, мы обрабатываем почву, мы, значит, вскапываем, если там есть аскариды. В детских учреждениях берем дважды в год анализ почвы в этих детских садах, там, где игральные площадки, около туалетов, если они есть там, для того, чтобы узнать, на самом деле, имеется ли это. Если имеется, то мы предлагаем, что делать? Перекопать почву и повторно проверяем результаты этих анализов. Հելմինթներից ազատվելու առաջին քայլը դրանք հայտնաբերելն է։ Ախտորոշման տարբերակները ևս տարբեր են ու բազմազան։ Имеется два способа проверки вот этого. Или же мы делаем с помощью скотча, то есть мы берем полиэтиленовую ленту и желательно утром перед мытьем, даже не мыть ребенка, брать эту самую полиэтиленовую ленту,
промежности и, значит, приносят в лабораторию для проверки. И еще другой метод, метод этого соскоба. То есть соскоб, они ватным тампоном, глицерин с водой, 50% глицерин с водой, они, значит, опять ватным тампоном берут и опять приносят в лабораторию, проводят анализ. И в результате этих исследований уже врач, получив результаты, он может назначить определенные препараты. Если выявляется что-то, то делается одноразовое исследование. Если это будет отрицательно, он может в течение 1-2 недель еще проверить этого ребенка, чтобы могли получить этот результат. По крови, даже по результатам этого самого крови, могут определить, что есть именно глисты. Но это уже педиатры могут это самое делать. Ծանոթացանք նաև առողջապահության նախարարության համաճարակաբանության և հիգիենայի կենտրոնի լաբորատորիայի աշխատանքին, որտեղ կատարվում է հելմինտների հայտնաբերման ամբողջ աշխատանքը։ Այստեղ հայտնաբերում ենք մակաբույծները, հելմետները, մի քանի տեսակների, ինչքան տեսակներ կա։ Անալիզները բերում են մանկական պոլիկլինիկայից, հիմնականում մանկական պոլիկլինիկան է ուղարկում, իսկ եթե անհատներ են գյուղերից կամ քաղաքից բերում են, պլատներ, վճարովի սիստեմա է։ Օրինակ 347 անալիզ է եղել, նայացելի ինչ հոսք հավն բերում։ Ընդհանրապես այս գարնանամիսներին ողողն են շատ այնում, հա, ծնողները հիմնականում այս ամեսը համեմատած մնացածներին կարծես մի քիչ շատ է։ Արդյունքներից ասկարիդնինա, աստրիցան հելմետների մեջ աստրիցան ենտերեբիոզ վերմիկուլարիս, հա, ուղարկում ենք բաժինը, դեղ առանձին իրենց տեղամասային բժիշկների մոտ եք ուղարկում, բժիշկների նշանակումներին բուժում անում, ստեղ հայտնաբերումն այնում, Վիավգենին այնում, ստեղ նշանակումներին մեր բժշկուհին չի կատարում։ Հելմինտների մեր օրգանիզմ ներթափանցման կանխարգելման համար նախ պետք է պահպանել անձնական հիգիենայի կանոնները, մանրակրկիտ լվանալ ձեռքերը ոչ միայն ուտելուց առաջ, սանհանգույցից օգտվելուց հետո, այլ նաև հողային աշխատանքներից, կենդանիների հետ շփումից հետո։ Հատկապես պետք է ուշադիր հետևել երեխաներին, որոնք խաղում են ավազի հետ կամ թափառող կենդանիներին են դիպչում։ Անհրաժեշտ է մանրակրկիտ լվանալ բանջարեղենը, կանաչին, հատապտուղները և այն բոլոր ծննդատեսակները, որոնք կարող են կեղտոտվել հողի մասնիկներով։ Անհրաժեշտ է արգելել շների հետ զբոսանքը, մանկապարտեզների, դպրոցների, քաղաքային զբոսայգիների ու հրապարակների, լողափների տարածքում։ Կոմունալ ծառայությունների կողմից պետք է կանոնավոր կերպով փոխվի խաղահրապարակների ավազը։ Կանխարգելման միջոցներից է նաև սննդի մեջ հում կամ ոչ պատշաճ եփած մսի, ձկնեղենի, խեցգետիների բացառումը, ջրամբարներ նախտոտումից պահպանելը։ Самое главное – санитарную гигиену соблюдать. Гигиены, без санитарной гигиены, даже если вы даете лекарства при энтеробиозе, при остеицах, это не поможет. Пока они не будут детей нормально это, мыть вечером тепленькой водичкой, там, менять трусики, менять белье, потом постельное белье должно быть чистенькое, проглаживать надо ежедневно. Есть, даже можно собрать простыню, встряхнуть, если... Потому что эти яйца, они, значит, даже с воздухом могут попасть и на этот самый, и на пол, и на продукты питания. И вот поэтому и через продукты питания могут заразиться дети и аскоридозом, и энтеробиоз, это контактный. То есть через руки это идет. Если у ребенка выявляется яйца глист, острицы, то обязательно вся семья должна проводить, всей семье нужно необходимо проводить профилактические мероприятия, всех лечить. Ավելորդ խնդիրներից խուսափելու և առողջ երեխաներ մեծացնելու համար հետևողական և ուշադիր պիտի լինել, անգամ աննշան կասկածի դեպքում անպայման դիմել բժշկի, չզբաղվել ինքնաբուժությամբ ու փորձարկումներով։